Հանրային տրանսպորտում միասնական տոմսային համակարգի ներդրման փորձնական նախագիծն ամբողջությամբ ավարտված է։ Մեկնարկել է հիմնական ծրագիրը։ Երևանի քաղաքապետարանում համոզված են, նախաձեռնված ոլորտային բարեփոխումները կօգնեն ունենալ ժամանակակից, անվտանգ, հասանելի ու հարմարավետ տրանսպորտային համակարգ։ Սա հունանցում հասարակական տրանսպորտի միասնական տոմսային նոր համակարգին։ Ուղևարձի անկանխիկ վճարման տարբերակները շատ չեն, կամ պետք է ունենալ թերսել բջջային հավելված կամ նույն ընկերության տերմինալից նախապես գնված տոմս, ապա ավտոբուսներում տեղադրված վալիդատորի միջոցով սկանավորել QR կոդը։ Նկատենք նաև, վալիդատորների աշխատանքը հաճախ է խափանվում և համակարգը չի ճանաչում կոդը։ Երկիրն այսօրի նկարահանող խումբը փոքրիկ հարցախույզ արեց քաղաքացիների շրջանում հասկանալու համար միասնական տոմսային համակարգին անցումը որքանով են մարդիկ կարողանում հաղթահարել։ Տոմսային ընդհանուր համակարգը համ լավ է, համ չէ, ինձ թվում է տարեցների համար է մի քիչ ավելի դժվար, բայց մեր երիտասարդների համար խնդիր չի, ես գոհ եմ, չգիտեմ։ Իհարկե դժվարություններ կան, տարիքով մարդիկ կան, որ երևի այդպես էլ չկարողանան սովորել։ 100 դրամանոցներ ունեմ, պետք է տա։ Ավտոբուսներում տեղադրված թերսել վալետի վճարային համակարգերից հատկապես գլուխ չեն հանում տարեցները։ Մայրաքաղաքում նոյեմբերի 1-ից հանրային տրանսպորտում ուժի մեջ մտած միասնական տոմսային համակարգի ներդրումը ոչ միայն ուղղված է քաղաքացիներին քաղաքակիրթ ձևով հանրային տրանսպորտից օգտվելու գործընթացն ապահովելու համար, այլև Երևանի քաղաքապետարանն այսպիսով կրճատում է ստվերը, քաղաքացիներին պարտադրելով 100 դրամը գցել ավտոբուսի սարքի մեջ և առորդի հետ գումարային գործարքի մեջ չմտնել։ Կենտրոնական բանկն իր հերթին օրերս հայտարարեց, մեկ բնակչի հաշվով այժմ ավելի քան 10 հատ 100 դրամանոց մետաղադրամ է շրջանառվում։ Եթե պետք լինի, պատրաստ են բավարարել լրացուցիչ պահանջարկը։ Քաղաքացիները պնդում են հակառակը, այդ կոպեկից անգամ բանկերում չեն տալիս։ 100 դրամը բոլոր խանութներում պետք է փնտրես, կամ խնդրես ինչ-որ մեկին, որ նրանք էլ նույնապես չունեն։ Ինչ վերաբերվում է, ինչ-որ դրանով պետք է պայքարեն կոռուպցիայի դեմ, ես չեմ հավատում իրանց։ Ընդհանրապես այս իշխանության ոչ մի բանի ես չեմ հավատում էլ։ Իրանք ինչքան են ուտում, որ վարորդներին մեղադրում են, թող վարորդների տեղն էլ 4 ժամ աշխատեն, տեսնենք ձեր կտա իրանց, նախ գումարը գումարի նման չի վարորդներին, մեկ, երկրորդն էլ, եթե վարորդը աշխատում է, ուրեմն պիտի 5 ժամ մեկ աշխատի, 5 ժամ մեկ, սմենային էլի, ոտև առավոտի ծիրիկուն այդ մարդիկ աշխատում են։ Կոռուպցիա առումով չեմ կարող ասել։ Քաղաքացիներին մտահոգում է նաև մեկ այլ ոչ պակաս կարևոր խնդիր՝ հունվարից ուղևարձի թանկացումը։ Թանկացնել պետք չէ, քանի քաղաքապետ է փոխվել, ով նոր գալիս է, ասում է թանկացնենք, բայց չարեցին։ Թանկացումը մարդկանց բյուջեի վրա շատ ազդելու է։ Երևանի քաղաքապետարանը հույս ունի, որ երկու ամիս շուտ սկսված գործընթացը թույլ կտա արդեն իսկ հունվարի 1-ից կանխիկ վճարման համակարգից անցում կատարել անկանխիկի։ Հանրային տրանսպորտից օգտվելիս արտոնյալ խմբերն ունենալու են նաև զեղճային համակարգ։ Դա վերաբերվելու է և ավտոբուսներին, և մետրոպոլիտենին, և տրոլեյբուսներին։ Խմբերի մեջ մտնելու են դպրոցականները, թոշակառուները, հատուկ խմբերը, որոնք դրա կարիքն ունեն։ Հանրային տրանսպորտում ներդրված նոր միասնական տոմսային համակարգն ամբողջությամբ կգործարկվի հունվարի 1-ից։ Կառաջարկվեն վճարման տարբեր եղանակներ՝ թղթային մեկանգամյա օգտագործման QR կոդով տոմսեր, բջջային հավելված, մշտական օգտագործման ավտոբուսային և բանկային քարտեր։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը գործակարգավարական նիստի ժամանակ վստահեցրեց, իրենք ակտիվ քննարկում են ունեցել կենտրոնական բանկի իրենց գործընկերների հետ, շուտով կլուծվի նաև բանկային քարտերով վճարումների խնդիրը։ Տրանսպորտային համակարգում վճարման բարեփոխումներին զուգահեռ կավելացվեն նաև շարժակազմերը։ Երևանն արդեն ունի 171 նոր ավտոբուս։ Նարնե Ղուկասյան, Հարութ Ապրեսյան, Երկիրն Այսօր։